Depuis 2005-2006, nous avons pris à bras-le-corps la problématique des Arméniens du Djavark. Que ce soit pendant l'époque tsariste ou à la suite pendant l'époque soviétique, les Arméniens du Djavark étaient soumis à une autorité administrative russe, russophone en tout cas, bien que, en tout cas pendant l'époque soviétique, faisant partie d'un État géorgien. À partir de l'indépendance de la Géorgie en 1991, le Djavark constituait une région vivant un petit peu en autarcie, regroupée autour des bases militaires russes. Et ce, jusqu'en 2005. Donc de 1991 jusqu'en 2005, toujours bien que faisant partie d'un nouvel État géorgien, les Arméniens du Djavark n'ont pas appris à parler le géorgien, pas appris à parler ni à écrire le géorgien. En 2005, fin 2005, début 2006, les bases russes ont commencé à être démantelées, les Russes ont commencé à partir, et évidemment, c'est là qu'ont commencé les problèmes. Ամենակարևոր հիմնախնդիրը դա լեզվի պետական լեզվի չիմացության հիմնախնդիրն է, քանզի այն խոչընդոտներ է ստեղծում տարածաշրջանի ինտեգրմանը երկրի ողջ քաղաքական, հասարակական, սոցիալ-տնտեսական կյանքին եւ բնականաբար այս լեզվի հիմնախնդիրը թույլ չի տալիս, որպեսզի բնակչությունը կարողանա ամբողջովին ինտեգրվել պետական կյանքին։ Դպրոցը հայկական է, ինչպես գիտեք, բոլոր հայկական դպրոցների նման Վրաստանում գործող բոլոր առարկաները դասավանդվում են հայերեն լեզվով, ծրագրերը մինչև հիմա հիմնականում հայկական են, միայն ուսումնասիրում ենք շաբաթական յուրաքանչյուր դասարան 3 ժամ վրաց լեզու, ուսումնասիրում ենք նաև Վրաստանի պատմություն, Վրաստանի աշխարհագրություն։ Քանի դեռ իրենք չունեն լույսընծայած իրենց դասագրքերը Վրաստանի, որոշ առարկաներից, ապա իհարկե պիտի թույլ տան, ուրիշ միջոց չկա, ասենք հայ գրականություն առարկան կամ հայոց լեզու առարկան իրենք դեռ չունեն գրքեր, ուրեմն անպայման մենք պիտի ուսումնասիրենք Հայաստանից եկած գրքերով, Հայաստանում լույս ընծայված գրքերով, շատ առարկաներ, ոչ միայն, բայց կամաց այս գործընթացը նորից եմ կրկնում, ընթանում է եւ իրենք լույս կընծայեն իրենց գրքերի եւ իհարկե մենք ստիպված կլինենք Գիտեք ինչ, դեռ չունենք մենք օրինակներ, որ կարողանանք դատել դժվար է թե ոչ, բայց որ տարբերություններ շատ կլինեն, դա հաստատ է արդեն։ Տարբեր մոտեցումներ, տարբեր կարծիքներ, տարբեր հարցերի վերաբերյալ երկու հանրապետություններում եւ յուրաքանչյուրը արտահայտում է իր մոտեցումը, հենց նույնիսկ դասագրքում։ Պատկերացնում եք, չէ՞, սա սովորական բան է, սովորական երևույթ է։ Այստեղ Վրաստանում դասագրքերը արտահայտում են Վրաստանի պետության շահերը, իսկ այնտեղ Հայաստանի պետության շահերը։ Ինչ որ տարբերություններ կլինեն, ես համոզված եմ։ Իսկ այսօրվա խնդիրները արդեն կոնկրետ կապված են 2-3 տարի առաջվա դեպքերի հետ, երբ միասնական Ջավախքը մասնակցեց թիմ ընտրություններին, որպես հանդիմություն գործող իշխանություններին եւ պաշտոնական տվյալներով ստացավ 40% ձայն, որը ամբողջ Վրաստանում բացառիկ էր։ Ախալքալակը միակ քաղաքն էր, որ միասնական Ջավախքի տեխնազուն հաղթեց։ Իսկ ընդհանուր առմամբ մեր կարծիքով մենք հաղթել էինք ընտրությունները 70%-ով։ Մենք բողոքարկեցինք ընտրությունները, դրանից հետո հետևեց իմ հայտնի ձերբակալությունը Հայաստանի Հանրապետությունում, ավելի շուտ մինչև դա հետևեց իմ վրա հարձակումը, իմ եւ Գուրգեն Շիրինյանի վրա հարձակումը, որը ցավոք սերտի մինչև օրս բացահայտված չէ։ Սամսկը Ջավախետում մարդու իրավունքները ոտնահարում են ամեն օր։ Բերեմ մեծ անոտ օրինակ, ավելի որպեսի վառ օրինակ լինի, մենք այսօր բան չեմ լինի, չափազանց չեմ լինի, եթե ասեմ, որ Աֆղանստանի մակարդակում ենք գտնվում, ստեղ մարդու իրավունքների պաշտպանությունը Աֆղանստանի ու ցավոք ՆԱՏՕ-ն ոչ մի միջոցներ չի ձեռնարկում, որ այստեղ հարցերը լուծի։ Նույն Բրյուսելը ոչ մի բան չի անում, որ այստեղ մարդու իրավունքները ամեն օր չոտնահարվեն։ Հարավային ու վադը ինչ է որ մեր ժողովուրդն էլ այսօր նույն ձևի թերի կերտություն ունի մեջը բանը դիգս եմ խոսեմ բանը ժողովրդի մեջ
կերտության մագարտակն է շատ ցածր, ընդհանրապես մանկաբարձներ չունենք, դպրոց չունենք, բարձրագույն հաստատությունների մասին ընդհանրապես խոսք չկա, մետավորականությունը փախած է լրիվ Ջավախից եւ պայքարի ոգի չկա այսօր։ Ցավոք, այսօր այն վիճակի մեջ ենք, որ մեզի անհրաժեշտ են ուրիշ մարդիկ, որ դասից օգնությունը անհրաժեշտ։ Թե չէ այսպես նորից մեր աչագամ անկայունության ինչ որ մեր օջախը այստեղ կառաջանա էլի։ Ուզում եմ ասել, որ հայտարարել որ այս ամեն ինչի մեջ քաղաքական հետապնդումներ են։ Ուղղակի կոպիտ ձևով, շատ կոպիտ ձևով, որովհետև քանի որ տեսից եւ ներսից adekvat պատասխան չեն ստանում, լուրջ քաղաքական հետապնդումներ կան։ Նրանց միտքը նպատակն է, որ այստեղ հայաթափվի, քիչ թե շատ մտածող մարդիկ, եթե մնացել են, ընդհանրապես թողնեն գնան այստեղ։ Ուրեմն ընդհանրապես եմ չէ՞։ Ուրեմն Երկիր միության հետ համագործակցում ենք դեռևս 2005 թվականից արել ենք մի շարք տարբեր ծրագրեր, նշեմ մասնավորապես Ջավախնետ ինտերնետային կայքի ծրագիրը, որը համատեղ ենք արել, որի շնորհիվ այսօր Ջավախում ինտերնետ կա, պրովայդեր ենք դարձել, ինտերնետը բաժանում ենք։ Ուրեմն դրա հետ մեկտեղ շենքի վերանորոգման հարց ներքին, վերանորոգման հարց ենք Երկիր միության հետ, հանենք ռադիոյին, այսինքն Երկիր միությունը մասնակցել է մեր ծրագրերի բոլորին, եւ ռադիոյին, եւ թերթին, թերթն է հովանավորել, ինչ ասեմ որ մարդու իրավունքները պաշտպանել, Ջավախքի եկեղեցու խնդիրները, լեզվի խնդիրների հետ կապված, այդպես կլոր սեղաններ, միջոցառումներ, կոնֆերանսներ։ Conscient par notre présence sur le terrain de ce problème, dès 2005-2006, nous avons décidé de mettre en œuvre la défense du droit des Arméniens et pour cela de passer par les droits de l'homme. Pour mettre en œuvre les actions visant à défendre les Arméniens du Djavark, nous nous appuyons sur le droit international, à savoir le droit de l'homme et le droit des minorités auprès des grandes institutions internationales. Donc nous avons mené des actions de lobbying à Tbilissi, auprès des institutions géorgiennes, à Genève, auprès de l'ONU, et à Strasbourg, auprès du Conseil de l'Europe. Ces interventions ont abouti à ce que, dans son rapport final, le Comité des droits de l'homme de l'ONU recommande à la Géorgie de mettre en œuvre les réformes nécessaires à deux choses concernant les Arméniens. La première, c'est que la langue arménienne soit reconnue comme langue administrative dans la région du Djavark. La deuxième, c'est que la Géorgie accorde un statut juridique légal aux différentes confessions présentes dans le pays, ce qui n'est absolument pas le cas pour l'instant. Et corollaire de cette réforme primordiale dans un pays qui se veut moderne, respectant les droits de l'homme et les droits des minorités, c'est que la Géorgie restitue aux différentes confessions, et particulièrement à l'Église apostolique arménienne, ses biens, à savoir ses églises, et arrête de les transformer en églises géorgiennes. Jusqu'à ce jour, l'État géorgien est passé outre les recommandations du Comité des droits de l'homme de l'ONU d'octobre 2007 et poursuit sa politique discriminatoire envers les Arméniens du Djavark. C'est pourquoi nous, au jour le jour, aujourd'hui, continuons notre travail de défense des droits des Arméniens du Djavark. Je terminerai en disant que la solution arménienne au Djavark, en Géorgie, ne peut trouver une solution politique que si l'État géorgien se décide à mettre en œuvre les réformes indispensables sur la question de la langue arménienne et la question de l'Église arménienne en Géorgie.